Եկե կարոտենք միասին այս նպատակով կարող է և ավելի շատ բան հասկնակ աղոտքի են մեջը։ Աղոտք մեր ընտանիքի համար, ով երկնավոր հայր, շնորհակալություն կհայտնենք այսօրվա համար և այն սիրո և օրդնություններու համար, որ գուդաս մեզ ամեն օր։ Այսօր մենք ուքանք կումոտ խնդրելով օրդնել և պաշտպանել մեր ընտանիքը։ Դեր մեկը խնդրենք, որ մեր ընտանիքի մեջ լասեր և համերաշխություն, օգնե մեզ լալ համբերադար և բարի միմյանց հանդեպ, ինչպես քո սերը։ Թո որ մեր ընտանիքի անդամները կարողանան միշտ լալ հարգալից և աջակցող միմյանց նկատմամբ։ Դեր, օգնե մեզ լալ լավ օրինակ մեր երեխաներու համար, թո որ անոնք տեսնեն մեր հավատքն ու հավատարմությունը քեզ նկատմամբ և հետևին այդ օրինակին։ Օգնե մեզ սորվեցնել անոնց քո խոսքդ և առաջնորդել դեպի քո ճշմարտություն։ Դեր, արժանիր է մեր ընտանիքը քո խաղաղության և ուրախության, թո որ մեր դունը լավ վայրմը, որտեղ յուրաքանչյուր անդամ կարող է զգալ սեր և ապահովություն։ Ամրապնդե մեր գաբերը և օգնե մեզ հաղթահարել բոլոր դժվարությունները միասին։ Դեր, մենք խնդրենք քեզ, որ մեզ խրախուսես լալու ներող և համբերադար, թող որ մեր սրդերը լամպած ներելու և հաշտվելու համար, թող որ մեր դունը լակ ու սիրույթ և ողորմությանդ կենդանի օրինակ։ Դեր, կխնդրենք, որ քու օրդնությունդ լա մեր ընտանիքի յուրաքանչյուր անդամի վրա։ Ամրապնդե մեր հավատքը, առաջնորդե մեզ քու ուղիներով, և բահե մեզ քու պաշտպանությամբ։ Ամեն։ Իսկ այսօրվա հարցը, որը քեզ համար պատրաստած էի, տեսնենք քանի հոգի պատասխանեցին և ինչքանը ճիշտ պատասխանեց։ Գցեք նայինք։ Ուրեմն շատ հեշտ էր այսօրվա հարցը, ինչպես կարող են ծնողները խթանել իրենց եկեղեցիներու, իրենց երեխաներու հոգևոր աճը։ 762 հոգի պատասխանեց, քվեարկեց, որոնց մե 93% ասավ, որ երեխաները խրախուսելով աղոթել և աստվածաշունչ կարդալ, 4% ասավ երեխաներուն թողնելով առանց որովե հոգևոր ուղղորդման, իսկ 3% ասին, որ երեխաներուն արգիրելով մասնակցիլ որևէ հոգևոր գործունեության։ Անշուշտ է հետաքրքրական ընտրություններ են, և մենք կարծեմ կհասկնանք, թե ովքեր են այդ պատասխանները դողողները։ Բայց ճիշտ պատասխանն է, որուն 93% պատասխանեցիք, երեխաներուն խրախուսելով աղոթել և աստվածաշունչ կարդալ։ Ովքեր դագավին չքվեարկեցին, ես լինքը անգամի ես դեղատրեմ, որպեսի կարողանաք պատասխանել, հավանաբար մեր ֆեյսբուքյան ընկերները, հետևողները չեն տեսներ հարցը, որովհետև հարցը միայն YouTube-ի մեջ դեղատրված է, խնդրեմ մեր ֆեյսբուքյան ընկերները նաև միանան մեր YouTube-յան ալիքին, որպեսի կարողանան այնտեղ մեզ լսել և նաև հարցերուն պատասխանել։ Մեկ կոմենտ միայն գարտամ, Նվարդը գրեց, ամեն սիրենք միմյանց այնպես, ինչպես Աստված սիրեց մեզ և իր որդուն ուղարկեց
մեր բրկության համար։ Ամեն։ Բահբանի չէ ույս ավադացյալներուտ Քրիստոս մեր Աստվածը, բահ է բահբանում է մեզ քո Սուրբ Խաչի Հովանի ինտակ, բրգե ազատ է երևելի և աներևույթ թշնամիներեն, արժանի երեկոհությամբ պարավորելու քեզի հորդ և Սուրբ Հոգիդ հետ միասին, այժմ և միշտ և ավիդիանս ավիդենից, ամեն։ Մնացեք սիրով և խաղաղությամբ, մինչ վաղը դեսնվելու հույսով գողջունեմ ձեզ և Քրիստոսի սիրով գսիրեմ ձեզ։